Շնորհակալություն հարգելի խորհրդարան, հարգելի գործընկերներ, ոչ պարոն Միրզոյան, դուք սխալ հասկացաք, Վահեն Ֆիրոջյանի բերած վիճակագրությունը բացարձակապես կապ չուներ մեր նախագծի բովանդակության հետ։ Մենք պնդում ենք, որ առաջնագծում չպիտի ծառայեն 18 տարեկան զինվորներ, առաջնագծում պիտի ծառայեն բացառապես եւ միայն պայմանագրային զինվորները։ Հարցը քննարկել ենք պայմանագրային զինվորների հետ, հարցը հանգամանալի քննարկել ենք նաեւ ռազմական ոլորտի մասնագետների հետ։ Հիմա կասեք պայմանագրային զինվորների աշխատավարձ, այո, կա աշխատավարձի խնդիրի դեպ, վարչապետը մի տարբերակ հուշեց 10% զինվորների աշխատավարձը բարձրացնելու, որպեսզի պայմանագրային զինվորների թիվը լինի այնքան, որ մենք կարողանանք առաջնագիծը ծածկել։ Ես այստեղ իհարկե պետական այլ գաղտնիքներ չեմ հրապարակի։ Վարչական իրավախախտումների մասին օրենքը ուղղակի անթույլատրելի է, երբ որ պատգամավորը գնում է տեսնելու դատապարտյալին և ոմն դատավոր ասում է, որ արգելանք է դրված, չեք կարող, արգելանք դրված է իմ անձնական հայեցողությամբ։ Հիմա այստեղ կա կոնֆլիկտ սահմանադրության հետ, թե չկա։ Ես կարծում եմ, որ դուք գոնե, որ նոր Հայաստանի նոր շունչը պիտի բերեիք, պիտի հավատարիմ լինեիք սահմանադրությանը։ Եվ ընդհանրապես ես խորհուրդ եմ տալիս էլի բարեկամաբար այդ հին մեթոդները, որ ինչ որ առարկություն բերում ենք, ասում ենք այսպես ճտտոցով հրահանք սոցիալական ցանցերին, վայ հեղափոխության դեմ պայքար է սկսվել։ Հարգելիներս, մենք չենք պայքարում հեղափոխության դեմ, հեղափոխությունը միայն ձերը չի, եւ մի սեփականաշնորեք հեղափոխությունը, եւ մի փորձեք մեր հանրությանը դարձնել ամբող սոցիալական ցանցերում զոմբիական հրահանգներ տալ, որ զոմբիի նման հարձակվեք, հարձակվել են հեղափոխության դեմ։ Ինչ ենք ասում, ադեկվատ, նորմալ նախագիծ է, ասում ենք քննարկեք, սա այն հարթակն է, որ եկեք քննարկենք, բանավիճեք, միգուցե դուք մեզ համոզեք, որ մենք սխալ ենք, միգուցե մենք ձեզ համոզենք, բայց այսպես իմպերատիվ կերպով ասել ոչ, դակել և գնալ առաջ, սա ինձ մոտ արտացնում է դեժավյուի շատ վատ հիշողություններ, ընդհանրապես վերջին ձեր կողմից և մեր կողմից այդքան դատապարտված անցյալից։ Շնորհակալ եմ։